Բարև ձեզ հարգելի բարեկամներ, ինքնաճանաչում հաղորդման այսօրվա մեր հյուրն է սոցիոլոգ Գայանե Հովակիմյանը, նաև Հայկական պետական մանկավարժական համալսարանի դասախոս։ Բարև ձեզ Գայանե։ Բարև ձեզ։ Ուրախ եմ ձեզ տեսնելու համար։ Ես երկար ժամանակ սոցիոլոգիա եմ փնտրում, որ իր գնահատականները տար ներկա իրավիճակին։ Եվ ես անձամբ շատ եմ կարևորում այդ գիտությունը։ Դուք ինչ կասեք։ Շնորհակալ եմ որպես նաև գիտության կրող մասնագիտությանը եւ գիտությանը կարեւորություն տալու համար եւ հատկապես հասարակական այսպիսի լարված իրավիճակում սոցիոլոգիական գիտելիքին եւ հնարավոր լուծումների համար այս դաշտը դիտարկելու համար կասեմ որ շատ գնահատելի է։ Շնորհակալ եմ։ Դուք ինչպես կգնահատեք հիմա իրավիճակը։ Երկու կարևոր հանգամանք կա, որ հարգելի Վարդան, ես կուզեի դրա մասին խոսենք եւ գանք բուն սահմանմանը, որտեղ իսկապես մի քանի բառով շատ դժվար է ասել, ինչպես կգնահատենք։ Շատ կարևոր է։ Շատ լավ։ Առաջինը պիտի խոսեմ, որ ես իրականության կրողն եմ, ապրելով ներկա պահին գտնվելով Երևանում, ես իրականության կրողն եմ եւ հասկանալի է, որ ցանկացած մասնագետ, որը նաև իր ներքին պրիզմայով ապրում է իրականությունը, հիմնվում է իր արժեքների, իր գիտելիքի հիման վրա, բայց ես առավելագույնս կփորձեմ լինել մասնագիտական գիտակարգի շրջանակում, զերծ լինել իմ անձնական, այսպես դիրքորոշումներից եւ վերաբերմունքից, այդ թվում նաև հուզական վերաբերմունքից, որ մենք չենք կարող չունենալ այս օրերին։ Եվ այո, լինելով հավատարիմ իսկապես իմ մասնագիտական կողմնորոշումներին, ես կուզեմ ասեմ, որ նախ եւ առաջ սոցիոլոգիան տարիներ շարունակ ընկալվել է որպես ընդհանրապես գործիք այս կամ այն հարցումների վերաբերյալ մոտեցումներ ձևակերպելու, բայց այն շատ ավելի խորքային ինքնաճանաչման, ինչպիսին ձեր հաղորդումն է, ինքնաճանաչման տիրույթ է եւ այս առումով շատ կարեւոր է հենց այդ տեսանկյունից նայել, թե մենք ինչ իրավիճակում ենք հայտնվել եւ փոքրիչ նաեւ գանք այն կոնկրետ ազդակներին, թե ինչու հայտնվեցինք այդ իրավիճակում։ Երկու բան եմ ուզում ասել։ Առաջինը փոքր-ինչ պիտի գնամ դեպի գիտականություն, որից չենք կարող զերծ մնալ, երբ որ 1800-ականներին ֆրանսիական տարբեր ճգնաժամերի արդյունքում ձևավորվեց անոմիայի տեսությունը, սոցիալական անոմիայի տեսությունը եւ տարբեր հեղինակներ հատկապես Դյուրքհեյմը ասեց, թե ինչու ձևավորվեց ի վերջո անոմիան, երբ որ հեղինակությունները կան եւ չկան, իշխանությունը կա եւ չկա, ինչու է ձևավորվում այդ մեծ հակասությունը, որը փաստորեն համախմբման ամենամեծ լրջագույն խոչընդոտն է, հա, ապա դերևս խոսում ենք, այսինքն 2 դար առաջ ֆրանսիական հասարակության մեջ տեղի ունեցած գործընթացների մասին, ապա գիտական ներուժը եկավ պատասխանելու, որ այո, կարող է նման բաներ լինել ցանկացած հասարակությունում, դա լինի մոդեռն, պոստմոդեռն, հետհեղափոխական եւ մինչեւ հեղափոխական, եթե հասարակական էության գործունեության մեջ սպառվել են մի քանի հանգամանքներ։ Այդ հենց հանգամանքներից առաջինը վստահություն։ Վստահությունը ցանկացած պետության, գոյության, ցանկացած իշխանության գործունեության հիմքն է։ Եվ եթե մենք այսօր նայենք, մենք ապրում ենք վստահության ճգնաժամ։ Կապ չունի որ ուղղությամբ։ Ամենամեծագույն խոչընդոտը, որը եւ բերել է այս իրավիճակին եւ դեռևս տանելու է այս իրավիճակին ավելի խոր ցավալիորեն, եթե հանգամանքները չփոխվեն, հա, այս իրավիճակի ավելի սրացման, դա վստահության բացակայությունն է եւ վստահության ճգնաժամը։ Պատճառները տարբեր են եւ կան երկարաժամկետ պատճառներ եւ կան կարճաժամկետ պատճառներ։ Չեմ ուզում գնամ երկարաժամկետ պատճառներ, դրանք անալիզ չենք կարող անել, գնալ, չգիտեմ, 20-30 տարի։ Կարճաժամկետ պատճառների անալիզ զուտ, այսպես կոնտենտ անալիզ անենք։ Վերջին 50 օրերի ընթացքում մենք ստացել ենք իրականությանը չհամապատասխանող տեղեկատվություն պետական աղբյուրներից։ Սա փաստացի ճգնաժամ մարդկային, ընդ որում ճգնաժամ անձնային, որը թող հոգեբանները դրա մասին կարող են խոսել, եւ ճգնաժամ սոցիալական եւ հասարակական, երբ որ դու ամեն օր ապրում ես
հուզական դաշտ, ընդ որում ստանալով տեղեկատվություն եւ լինելով բանական մարդ, քո ռացիոնալ վարքագիծը ձևակերպում ես տեղեկատվության եւ քո վարքագծի հիման վրա, հա մենք ո՞նց ենք գործում։ Ստանում ենք տեղեկատվից ինֆորմացիա, ռեակցիա, հասարակ այդ Պավլովյան սխեման։ Արձագանք եւ համապատասխան վարչագիծ, հա։ Մենք ստացել ենք արձագանք ամեն օր, տեղեկատվություն, որ մենք հաղթելու ենք եւ մեր դիրքերը ամրապնդվում են եւ մեր տղաները քայլում են եւ ամեն օր ձևավորվել է մեր վարքագիծը դեպի այդ հաղթանակը, ամեն օր ամրապնդվել է մեր վարքագիծը դեպի հաղթանակը, ամեն օր ամրապնդվել է մեր դիրքորոշումը դեպի այդ հաղթանակը եւ ցավալիորեն այն ինչ կատարվեց նոյեմբերի 9-ին, դա հավաքական վստահության կորուստ էր, ջախջախում էր եւ սա չի կարող չազդել որևիցե գիտակ, որևիցե բանական մարդու վրա անձնապես եւ հասարակական առումով։ Այսինքն հայ հասարակությունը ապրեց խորքային հավաքական վստահության ջախջախման, այդպես մտավ այդ ճգնաժամի փուլը։ Սա առաջին կարևորագույն հանգամանքը, թե ինչու մենք հայտնվեցինք այնտեղ, որտեղ ենք։ Եվ եթե մենք կարծում ենք, որ անհատական պարագայում այո հոգեբանությունը գործիք է մարդկանց հետ աշխատելու եւ փոխելու իրավիճակը եւ տրավման ազդելու, փոփոխելու, ցավոք հասարակական ճգնաժամերի պարագայում այդ անձնական գործիքները բավարար չեն, պետք է ավելի լուրջ գործիքներ, քաղաքական գործիքներ։ Երկրորդ ամենակարևոր ճգնաժամը անորոշությունն է։ Երբ որ դուք մտնում եք տոտալ տուրբուլենտ, շարունակական անորոշ շրջափուլի մեջ, ապա ամեն մեկի անձնային ռեսուրսները այլևս չեն կարող բավարար լինել դիմադրելու այդ ճգնաժամին։ Այսինքն, երբ որ մենք ամեն օր ստանում ենք անորոշության ավելի մեծ ազդակ, եւ մենք օրինակ չենք կարող որպես քաղաքացի նորից գանք, պլանավորել մեր տնտեսական գործունեությունը, չենք կարող պլանավորել մեր առողջության վերաբերող գործունեությունը, մեր այցերին, այսինքն մենք մեր կյանքը այն միկրո մինիմալ ձևով չենք կարողանում պլանավորել, հա մենք տեսնում ենք, որ ճգնաժամ անում են, հետեւաբար անորոշությունը մեզ մոտ բերում է երկրորդ կարևոր հանգամանքը կամ դառնում է այն երրորդ կարևորագույն հանգամանքը, որը բերել է ճգնաժամին։ Ինչու է անորոշությունը այսքան մեծացել, որովհետեւ շատ լավ հասկանում ենք, որ երկու հիմնական կամ առաջնային հիմնական մարդկային գոյության ամենահիմնական անկյունակարային պայմաններից մեկը դա անվտանգության պահանջմունքն է, անվտանգությունը։ Եվ եթե անվտանգությունը այլևս խախտված է, իսկ պատերազմը ինքը բերում է անվտանգության խախտում։ Եվ երբ որ անվտանգությունը խախտված է եւ դու անվտանգությունը խախտումից նորմային բերելու համար ոչ թե տեսնում ես կոնկրետ քայլեր, այլ ավելի ու ավելի մեծ անորոշության մեջ ես գնում, ապա բնականաբար դու ունենում ես այն, ինչ որ ունենում ես, այսինքն անվտանգության խաթարում, վստահության ճգնաժամ եւ անորոշության մեծ տիրույթ ցանկացած անձի մոտ եւ սոցիալական խմբերի մոտ եւ ընդհանուր հասարակության մեջ։ Տեսեք Գայանե, ինձ համար ես վաղուց գիտեմ, ես վաղուց հասել եմ դրա մտքով, որ սոցիոլոգները դրանք հասարակության բժիշկներն են։ Այն պահից նոյեմբերի 9-ից, երբ որ մեր հասարակությունը ամենաշատ բժշկի կարիք ուներ, որովհետև ինքը ստացավ անմարդկային հարված։ Այսինքն այնպիսի մի հարված, որ սովորական մարդը իր բանականությամբ, հոգեական այդ իր խոսելի այդ վիճակներով հնարավոր չէր ինքը տանել, դա մարսեր, ջուրացնել ու կարողանալ ինքնուրույն կողմնորոշվել։ Փոխանակ եթերները լցվեին սոցիոլոգիական հետազոտություններով, բացատրություններով, հա, մարդկանց բուժելու process-ով ամբողջ եթերը ողողվեց վաճառքի հանած պրոպագանդիստներով, որոնք ամեն ձև փորձում են արդարացնել այն սոսկալի հարվածը, այն ինչ որ մենք ստացենք, կամ հակառակը, մոլորեցնել ժողովրդին, որ սա անխուսափելի է, ասենք sense, հա, եւ օրինակ որ ես լինես հարվածը մի քիչ ավելի քիչ լիներ, որը մեկը հարվածը լինելու եւ այլն։ Այսինքն ժողովուրդը փոխանակ լուծում ստանա իր իրավիճակին, հա, իրավիճակ ավելի է խորացում։ Սա տգիտության արդյունքն է, թե սա դիտավորյալ քաղաքականություն է, հասարակությանը ուղղակի վերջնականապես հոգեբանորեն կոտրելու իմաստով եմ ասում։
Շատ բարդ հարց եք տալիս եւ իմ պատասխանն էլ ենթադրում է շատ պատասխանատու հա Դեր անձնական կարծիքը կարող եք ասել։ Իմ անձնական կարծիքը հետեւյալն է. փաստահեն քաղաքականություն Հայաստանում գրեթե չի եղել։ Evidence based գիտության վրա հիմնված քաղաքականություն։ Դա չի եղել նաև վերջին 50 օրերին, դա չեղավ նոյեմբերի 9-ից հետո։ Այսինքն ես ավելի շուտ հակված եմ տեսնել, որ այնինչ տեղի ունենում եթերում շատ պարզ, նաիվ մոտեցում էր քաղաքացուն որպես մարդու, որ տեղեկատվական պարզագույն այսպես նյութ տրամադրել, այլ ոչ խորքային մասնագիտական գործիքներով ներկայացնել ճշմարտությունը։ Եվ ես ավելի շուտ հակված եմ բացատրել, որ այո, այս հետ պատերազմյան շրջանի լրատվությունը դիտավորություն չէր։ Իհարկե, նորից եմ ասում, դա չի ազատում որևիցե մեկին պատասխանատվություն, երբեք, բայց դա դիտավորություն չէր, դա ընդունված մտածողություններ արձագանքելու երևույթներին, երևույթին նայելու շատ նեղ պրիզմայով, ոչ թե քաղաքացուն նայելու, այլ այսպես դեղին մամուլի պրիզմայով նայելու մարդուն եւ մարդկանց խմբերին։ Ավելի շատ սա տգիտության արդյունք է մտածում։ Եթե այսպես բառերը իրենց ամեն այդպես վառ ասենք, այո, տգիտության արդյունք է, կամ գիտելիքի բացակայության արդյունք։ Որը նույնը լավ չէ գիտության, տգիտության։ Եթե բևեռացնենք, այո։ Ես ուզում եմ ձեզ մի քիչ հակադրել։ Սոցիոլոգիան նորմալ երկրներում դա հասարակությունը կառավարելու զենք է, միջոց։ Սոցիոլոգիական տվյալները տալիս են ինֆորմացիա հասարակական հանրային վարքի, հավաքական վարքի, հավաքական պահվածքի, ընդվզման հավաքական հնարավոր տեսակների, որ դեպքում ինչ կարող է լինել, ինչ կարող։ Եվ ուսումնասիրելով սոցիոլոգիական տվյալները, անալիզանելով այդ գործիքները, օգտագործում են հասարակության թույլ եւ ուժեղ կողմերը, հասկանալով որոշակի գործողություններ իրենց տրամադրելու կամ նախապատրաստելու, կամ չեզոքացնելու համար։ Ես կարծում եմ, որ մեր թշնամին, որը նստած է շատ ավելի բարձր աթոռների վրա, քան մենք եթերից տեսնում ենք, մենք եթերից տեսնում ենք վարձկան պրոպագանդիստներին, որոնք ուղեղ լվանալով են զբաղված եւ ժողովրդին բացառապես կամ ստրեսի մեջ գցելով կամ հիմարացնելով։ Այս մարդիկ, որոնք մի քիչ ավելի վերևում նստած են, ես վստահ եմ, որ դրանք իրապետում են այդ գործիքներին սոցիոլոգիական եւ շատ լավ աշակերտել են մեզ հետ ինչպես կարելի է վարվել որ պարագայում։ Այնպես որ ես այդքան բան չեմ, նաիվ չեմ, որ մտածեմ, սա տգիտության արդյունքն է։ Իմ կարծիքով սա հենց մեդիա պատերազմն է։ Սա 5-րդ սա հիբրիդ պատերազմի գործիքներն է, որտեղ օգտագործում են ձեր գիտելիքները, ձեր ուսումնասիրությունները, ձեր գործիքները, որոնցից առնատեղյակը հասարակությունը եւ ինքը բացարձակապես անպաշտպան է այսօր։ Տեսեք, շատ հնարավոր է, որ այո, որոշակի պլանավորման փուլում կա այդ մոտեցումը, այդ տակտիկան, ինչպես բերվելու ի վերջո հասարակության այսպես վերջնական սպառման, որովհետև մենք ամեն մեկս մի հատ սահման ունենք, որից այն կողմ եւ հուզական եւ բանականության այդ շեմը հատում ենք վարքագծային։ Մյուս կողմից, եթե վերցնենք զուտ առանձին օղակները, ես կարծում եմ գոնե այդ օղակները իրենք չեն տիրապետում եւ շատ տնավարի են անում են ինչ որ անում են։ Տեսեք մի բան ասեմ, երբ որ կենցաղային մակարդակով մենք վերլուծենք բառերը, որոնք շատ հաճախ մեր քաղաքական գործիչները օգտագործում են, օջախ, այսպես ժողովուրդ, սիրելի ժողովուրդ եւ այլն, դրանք ոչ պրոֆեսիոնալ բառեր են, այսինքն մենք մարդուն քաղաքացի չենք վերցնում, մենք իրենց մի հատ դնում ենք փաթեթի մեջ, լողոզում ենք տնավարի, կենցաղ, ոնց է ամեն մարդ իր կենցաղի մեջ։ Եվ եթե ես դա տեսնեի, որ այլ փուլում այլ ձևով է այս
մարդկանց մեջ հարաբերությունը հիմա փոխվել է, ես կասեի, որ գուցե այո, միտումնավոր է, բայց քանի որ ես ցավոք այն մշակութային փոփոխությունը, որ ես նաև շատ փուրքից եմ լսել, որ Հայաստանին անհրաժեշտ է մշակութային փոփոխություն, պրոֆեսիոնալ իշխանություն բոլոր ժամանակներում, որտեղ հարցերին պիտի նայել, այո, քաղաքացիներին պետք չի ասել միայն այսպես ընտանեկան, հատկապես այդ օջախային հարաբերությունները չի կարելի, պետք է վերաբերվել որպես կողմ, որի հետ պիտի ստեղծել հարաբերություն, հա, իսկ այդ հարաբերությունը միշտ ստեղծվել է ընտանեկան ֆոնի վրա։ Եվ այս դեպքում դա բոլորովին էլ այն չի, որ մենք հաճախ ենք ասում դա մեր ազգային սովորույթն է, ոչ, եթե մենք նայենք մենք մի քանի դար առաջ, այնպես չի, որ մենք չենք ունեցել պետականության ատրիբուտներ։ Ես ինքս հետ, գիտեք, վերջին այս ողբերգական նոյեմբերի 9-ից ամոթի օրից հետո սկսել եմ պատմությունը վերընթերցել դեռևս հուսաթագավորի օրից։ Ես ինքս փորձում եմ պատմական օրինաչափություններ հասկանալ եւ ի վերջո հասկանալ սոցիալական հատկանիշները որտեղ են։ Եվ այս առումով ես չեմ ուզի, որ մենք գանք այն մտայնության են կարծիքով, որ անընդհատ հնչում է, որ մենք բոլորս մեղավոր ենք։ Չկա այդպիսի բան։ Ընդհանրապես չկա այդ մոտեցումը, բայց ես էլի հակված եմ չհակադրվելով ձեր վարկածին, որ գուցե ավելի վերին մակարդակներում կա պլանավորում, գոնե այն մակարդակներում, որ մենք տեսնում ենք մամուլը եթերից, այդ մակարդակում ես ավելի շուտ տեսնում եմ տնավարություն։ Գայանա, ես ինչքանով հասկանում եմ, մեր հաղորդումը լինելու է անվերջ։ Ինչ որ ես պլանավորել էի, ասենք մոտարապես ինչ-որ ժամանակի ընթացքում վերջացնել, դա ոնց որ թե չի լինելու, որովհետև դուք այնպիսի թեմաների կապակ, այնպիսի ոլորտների կապակ, որ միջև չգնանք, չմտնենք, չքանդենք, չհասկանանք ինչ պատահել, մենք չենք կարող հասկանալ ի վերջո, եթե մենք դիագնոզ չունենք, մենք չենք կարող բուժենք։ Հիմա այս կոնկրետ փաստի վրա եմ ուզում ասել։ Դուք պատկերացրեք 44 օր մենք ստացել ենք ուրիշ ինֆորմացիա։ Մենք ապրել ենք ուրիշ իրականության, ուրիշ հարթության վրա ները մեզ զգացմունքները, մեր պլանավորված միտքերը, մեր նախատրամադրվածությունը, մեզ այս վիճակից թռիչքի պատրաստ վիճակից մի անգամից նետում են անդունդը, տապանակալը դնում են վրա ու շարունակում են հող լցնել այդ անդունդի, ինչ որ հիմա մեր կատարվում է։ Ես հակված չեմ մտածել, որ 44 օր մեզ է տրամադրելը ակնհայտ հակառակ ուղղությամբ իրականությունից, թաքցնելով են հանցանքների մասշտաբները, որոնք տեղի ունեցել, ինֆորմացիան դաշտ եւ հակառակ իրականություն, որ դա սա պատահական է, որովհետեւ եթե սա չթաքցվեր, մենք մի 10 օր հետո իմանայինք ռեալ իրականությունը, հասարակության տրամադրվածությունը եւ հետեւաբար գործողությունները լինելու են լրիվ ուրիշ ուղղությամբ, լրիվ ուրիշ ուղղությամբ են լինելու գործողությունները։ Ես չեմ կարծում, որ սա տրամաբանական, սա պատահական է եւ սա պլանավորված չէ։ Մեդիա հակառակ ուղղությամբ եւ իրականություն հակառակ ուղղությամբ։ Սա շատ լավ հաշվարկված օպերացիա էր, օգտագործելու նույնիսկ եմ ասում այն գործիքները, որոնք ունի սոցիոլոգիա, հասարակության պահված ապաթիա, պլյուս իրականության չընդունում եւ քանի դեռ ինքը ուշքի չի եկել, շարունակաբար հատվածել իր գլխին, որովհետեւ ինքը արդեն ինչպես դուք եք ասում, չունի վստահության որևէ ռեսուրս, կողմնորոշվելու, ինքնուրույն անալիզ անելու, դիմադրողականությունը լրիվ կորցրել է եւ քանի ինքը կիսա ուշագնաց իրավիճակին է, կարելի է հալվածել շարունակաբար եւ նոր զիջումներ ստանալ այդ երկրից։ Սա եմ ես տեսնում։ Եվ սա չեմ կարծում պատահական է, ինչ կասեք։ Ես կարծում եմ, ես ընդհանրապես հակված եմ փաստերը իրավական հիմքեր ունենալու դեպքում, երկար տարիներ աշխատել եմ իրավապահ համակարգում։ Փաստերը հաստատուն ասելու, երբ որ դրանք կան, դրանք ապացուցված են։ Օրինակ, մեղադրել մեկին, եթե արդեն հիմքերը կան եւ ապացուցված են։ Հայ դատական անմեղության կանխամբարկածն եմ ընդհանրապես ուզում ասել։ Եվ այս առումով շատ զգույշ եմ իմ վարկածների մեջ, բայց գալիս ենք նորից նրան, որ անկախ նրանից, թե այդ պլանավորումը կանխամտածված էր, թե դիտավորություն էր, թե անփութություն էր եւ տգիտություն կամ տնավարություն, հետևանքի առումով դրանք չեն փոխում իրենց էությունը եւ ծանր
ազդեցությունը։ Հետևանքի առումով նրանք նույնն են, եւ իհարկե գնում է աշխարհում մեդիա պատերազմ, եւ իհարկե եթե նայենք արաբական գարուններին եւ Սիրիա եւ մյուս գործընթացները, շատ նարատիվներ կարելի է նայել, թե ինչպես ոնց եւ քայլեր զուգահեռներ անցկացնել, այսինքն շատ բան կարելի է շատ տեսությունների եւ իրադարձությունների մեջ այսպես համակարգել, տարբեր կոնցեպտներ առաջ քաշել, եթե ապա կամ տարբեր վարկածների, բայց ես ուզում եմ ֆակտուալ, փաստացի արդյունքներով խոսենք, որ այնտեղ, որտեղ մենք հասել ենք, անկախ նրանից այնտեղ կար անփութություն, թե դիտավորություն, ծանր հետևանքներ, այսինքն մենք մեր հասարակությանը հասցրել ենք այնպիսի հիվանդություն, իսկապես սոցիալական հիվանդության, որը շատ ես չեմ վախենա, ես լավագույնս լինելով օպտիմիստ, բայց չեմ վախենա ասելու, որ դա մոտ է հասարակության վախճանին, եթե չտրվեն համապատասխան բուժումները, դեղամիջոցները եւ անգլերեն մի շատ լավ վարք կա remedies, political remedies, social remedies, այսինքն եթե մենք այս գործիքները չտանք մեր հասարակությանը, ապա մենք հետո իրավունք չունենք ասելու, որ մենք պիտի անեինք կամ չարեցինք, չէ, պիտի սա գիտակցենք, մինչև իսկապես բժիշկը մինչև ճիշտ ախտորոշումը չտա, չի կարող հիվանդին բուժել, եւ բժիշկը երբեք չի նայում հարազատին, որ գիտեք ծանր է չասեմ, բժիշկը միշտ հարազատին նույնիսկ ամենածանր հիվանդության պարագայում պարտավոր է ասել ճշմարտությունը, մենք պարտավոր ենք որպես քաղաքացի ճշմարտությունը իմանալու։ Տեսեք, դուք շատ լավ բան ասեցիք, բայց մեր իրականության մեջ հակառակն է կատարվել։ Ինքս հասկանալով այդ ամեն ինչը, որ շատ կարևոր է այդ remedies-ը հասարակության համար այս փուլում, հա, վերարժևորելու, սեփական անձը վերգտնելու։ Ես 40 պատերազմից ավարտից առ այսօր ես փնտրում եմ սոցիոլոգ, որ դիագնոզ տա, որ խոսի, հոգեբան, հասարակության պահվածքի, անհատի պահվածքի։ Ես շատ քչերին գտա, որ իրանք համաձայնվեցին։ Ես ընդհանրապես մի հոգեբան եմ գտել։ Մի հաղորդում եմ կարողացել այդ մասին անել, այլ անձնական մակարդակի վրա, որտեղ սոցիոլոգ չէր։ Անձնական այն փուլում էր, որ սոսկալի հարված է ստացել մարդկանց մի շերտ, որոնք կորցրել են հարազատներ, տներ, վիրավորներ ունեին, անհետ կորացնել եւ այլն։ Խոսակցությունը ստացվեց շատ զուտ անձնական մակարդակի վրա, բայց ոչ հասարակության վերաբերյալ։ Այսինքն նույնիսկ այս ֆորմատով խոսացող սոցիոլոգներ, ես շնորհակալ եմ ձեզ ձեր համաձայնության համար եւ մենք անպայման կշարունակենք այս վերլուծությունները։ Չկա ժողովրդին չի դրվում է դեղահաբերը։ Ժողովրդի մի հատ մութ սենյակի մեջ է, որ բոլոր ուղղությամբ գնում է գլուխ խփմապատին կոպիտ ասած, հա, եւ չկա այն մոմը, որը սոցիոլոգիական հետազոտություններն են, դեղահաբերը, դիագնոզ եւ լուծման ճանապարհ, հա, որ իր մոտ արդարացնի վստահության զգացում, որովհետեւ ինչ դուք եք ասում, թե կորսել է վստահության զգացումը քաղաքական ասպարեզում առավել եւս, եւ ինքը այդ մութ պատսենյակի մեջ այս կոմեկում անում եւ չկա այդ լույսը։ Այդ լույսը ես կարծում եմ դիտավորությամբ չի տրվում, որպեսզի մարդը շարունակաբար լինելով այդ վիճակին, ինքը համաձայն լինի ամեն ինչի, ինչ իրան կպարտադրեն, կամ կառաջարկեն, նույնիսկ ասած, փափուկ կպարտադրեն, ընդհուպ միջև պետականության կորուստ, որը գնում է ակնհայտ այդ ճանապարհով։ Ինչ կարծիք եք։ Ուզում եմ գամ պաշտպանելու իմ գործընկերներին եւ արդարև, եթե ես միակը չեմ եւ գուցե դուք ուղղակի այդպես չեք հանդիպել նրանց, ովքեր պատրաստական են, բայց պատրաստական գործընկերներ կան, որոնք եւ բուհական շրջանակներում եւ անկախ սոցիոլոգներ վստահ են, որ կան, մենք ներքին քննարկումներ ունեցել ենք այս ընթացքում եւ փորձել ենք նույնիսկ համախմբում անել սոցիոլոգիական համայնքի հասկանալու, թե արդյոք ինչ լուծումներ կարող ենք առաջարկել եւ այստեղ մի ուրիշ կողմից կարող եմ գալ, որ այո, մամուլից մենք չտեսանք քայլ, որ որևիցե մի սոցիոլոգի հրավեր լինի խոսելու խնդիրներից, այսինքն գիտեք, այո, մենք կարող ենք ինքներս այդ նախաձեռնողականությունը վերցնել, դա էլ մի տարբերակ է, որը ես չեմ եւ ասում եմ մենք ունեցանք այդ քննարկումը, գուցե
Չէ՞ որ մենք խնդիրը կրող ենք նաև, այստեղ է հարցը, որ երբ որ մենք ուզում ենք նախաձեռնենք, մենք խնդիրը կրող լինելով մեզ այլի այդ չեզոքության մեջ կարող են կամ ոչ չեզոք լինելու, բայց ես չեմ ուզի մենք մեղադրենք մեր մասնագիտական դաշտին, որովհետև ես վստահ եմ շատ գործընկերներ պատրաստական են խոսելու եւ շատ մտահոգ են եւ շատ գործընկերներ ուզում են լուծումներ առաջարկել։ Ես նորից եկա տեսա, որ նորից այնտեղ որտեղ կարիքը կար, բժշկի, մենք էլի գնացինք հեքիմների ճանապարհով, այսինքն պետք չի մամուլը կամ մեդիան կամ ավելի շուտ այդ այն ինչ որ ուզում է լսարանը, կարիք չկա որ այդ լսարանին ներկայացվի առավել ստույգ, առավել փաստարկված մոտեցումներ։ Ես դրան կգայի։ Ես չեմ ասում չկա դրա պահանջարկը, բայց որպեսզի ձևավորվի պահանջարկը, դու պիտի նաև դաշտ ապահովես։ Չտրվեց սոցիոլոգներին այդ դաշտը։ Եվ այստեղ ես ընդամենը եթե գամ շատ էլի փոքրիկ թե ինչու չի տրվում այդ դաշտ այն մասնագետներին, որոնք ամբողջ աշխարհում պիտի տրվի, դա մեր վերաբերմունքն է գիտությունների հանդեպ, ոչ միայն սոցիոլոգիայի, դա մեր վերաբերմունքն է սոցիալական գիտությունների հանդեպ, մշակութաբանների հանդեպ։ Եթե նայենք, հա, ես Լյուդմիլա Հարությունյանը, երբ որ ֆակուլտետը ստեղծեց եւ այո, հասարակական այդ հիմքը դրեց, որ մարդն է հասարակության ներուժը, հա, մարդուց այն կողմ, մենք ոչինչ չունենք, մենք հիմա ունենք, հա, Հայաստանում 28000 քառակուսի, եթե մենք ունենք մարդու ճգնաժամ, հասարակության ճգնաժամ, այն ինչ որ մենք առնչվում ենք եւ տեսնում ենք, ցավալիորեն եւ դրա կորուստը, ֆիզիկական տարածքի կորուստը եւ անվտանգության կորուստը շատ մոտ է, այսինքն մարդն է, սոցիալական միավորն է տվյալ դեպքում, ոչ թե մարդը, հասարակությունն է, որ կենսունակ է դարձնում տարածքը, պետք չէ այս հասարակությանը բսկտել, բաժանել, առանձնացնել, թիրախավորել, այդ հասարակությունը 45 օր ինքնակազմակերպվել էր, այդ հասարակությունը 45 օր հրաշալի ներուժ էր, ինքս ամենատարբեր խմբերի եմ մասնակից, փողոցներում մենք կազմակերպում ենք երիտասարդները սնունդի հավաք, 24 ժամ կամավոր աշխատում են, մարդիկ 6-ից հետո գնում էին կամավորություն էին անում, տուփերով սնունդ էին կազմակերպում, ուղարկում էին Արցախ, դպրոցի երեխաները մասնակցում էին դրա համավարքի նորից այդ տուփերով, այսինքն այնպիսի հասարակության, որը 45 օրում ստանձնեց տարբեր գերատեսչությունների գործառույթներ, պետության ֆունկցիա, ամբողջ պետության ֆունկցիա, այո, չէր կարելի այդպես անփույթ վերաբերվել այդ հասարակությանը, այսպես քանդել այդ հասարակությանը եւ այսօր էլ ասել, որ գիտեք, հասարակությունն է մեղավոր։ Ոչ, ես նորից կարծում եմ, որ պիտի լինի իրավական լուծում այն ինչին, ես այդպես եմ կարծում, եթե մենք նորից գնանք ոչ թե վարկածներին, այլ ինչ ոնց եղավ, կարծում եմ ժամանակին մենք պիտի ունենանք այդ պատմական արդարության խնդիրը արդեն մեր առաջ դնենք։ Մենք 100 տարի Թուրքիայից պահանջում ենք պատմական արդարություն։ 100 տարի։ Մենք ինքներս պիտի մի օր կանգնենք եւ ասենք, արդյոք մենք ուզում ենք ներսում տեսնել արդարություն, ընդ որում արդարություն, այո, սկզբնաժամկետ կարող ենք սահմանել 91-ից 2020, կարող ենք ժամկետը իսկապես այդպես սահմանել, որպեսզի չստացվի, որ նեյտրալ եւ ոչ նեյտրալ, բայց ես կարծում եմ, եթե մենք այսպես ամեն մի փուլում կարողանանք խնդիրները ոտքելով գնանք, հասարակության ճգնաժամի խնդիրը չի լուծվի, բայց ուզում եմ գալ նորից այդ խնդրին, որ այս հասարակությունը լիարժեք ինքնակազմակերպված հրաշալի ներուժով հասարակություններ մինչև նոյեմբերի 9 եւ մեկ օրում առողջ երիտասարդ ծաղկուն հասարակությանը դարձնել ծերունի հիվանդ, դա մարդկային բարոյական գնահատականը դրա ես կարող եմ ուղղակի չկա նման բարոյական գնահատական, որ ես որպես քաղաքացի կարող եմ տալ, դա կորուստ էր։ Ինձ համար ամենամեծ կորուստը նաև բացի նրանից, որ մենք ծանրագույն կորուստներ ունեցանք եւ մարդկային եւ անքննելի ու դրանք են, բայց նաև ծանրագույն կորուստ էր այսպիսի հասարակության կազմաքանդումը։ Ես պետք է ասեմ, որ հասարակությունը իստեղում է, հասարակությունը չի կազմաքանդվել։ Ուղղակի հասարակությունը գտնվում է խոդը վիրավոր, խոդը ապաթիայի մեջ է եւ իրան դեղահաբա պետք, ճիշտ տոնը, ճիշտ դիագնոզ,
ճիշտ խոսք եւ ինքը անպայման կվերարտադրի իր լավագույն ոլորտները ոնց որ ինքը վերարտադրի։ Երբ որ խոսում եմ կազմաքանդման մասին, խոսքս նրա մասին է, որի վերջում հասարակությունը տարբեր սոցիալական խմբերն են, իրենց մեջի կապերն է խաթարվել։ Եթե մենք կարողանանք այդ նույն գործիքներով այդ կապերը վերագտնել, այո, ցանկացած դեպքում չկա, այսինքն չկա ճգնաժամ, որ մարդը ունակ չլինի հաղթահարելու, նույն ձևով հասարակությունը, չկա ճգնաժամ, որ հասարակությունը ունակ չլինի ճշմարիտ առաջնորդություն։ Այո, ես հիմա կոնկրետ օրինակի վրա ուզում եմ ձեր կարծիքն իմանալ։ 2.5 տարի կառավարման ընթացքում ես սոցիոլոգ չեմ, ես կողքից նայող նկատել եմ գործողություններ ուղղված։ Ներողություն, գիտեք, ինձ մոտ կապի ընդհատում գնաց չլսեցի ձեզ։ Ես կարող եմ կրկնել, ես 2.5 տարվա ընթացքում չլինելով սոցիոլոգ, հոգեբան եւ այլն, ես երաժիշտ եմ։ Ես նկատել եմ կոնկրետ գործողություններ ուղղված մարդու արժանապատվության զգացման, ապստամբության իրավունքի, ասպետական պահվածքի, ինքնագիտակցության, լավագույն հատկանիշների նկատմամբ սևեռված ճնշում, թե մարդու հայի տեսակի փոփոխության, նրան տրանսգենդերական, չգիտեմ, տարբեր գույների մեջ տեղավորելու ձգտում, այսինքն ես ինքս տեսել եմ, որ գնում է շատ թիրախավորված քարոզարշավ ազգային բոլոր նկարագրիներ ունեցող նկարագրերի նկատմամբ, որը ասպետականությունը, հայրենիքի նկատմամբ սերը, ազգային ինքնագիտակցությունը, եւ ինչ որ ես շեշտեցի, արժանապատվությունը, դիտավորյալ, ես նկատել եմ այդ քայլերը եւ իրենց լեքսիկոնում, եւ կայացած որոշումների մեջ, եւ առաջնայինը երկրորդականից, բերելու առաջնային պլան, երկրորդական պլան, դրոշի ոչ էական լինելը, մեկ տարի առաջ նույնիսկ հիմնը չհնչեց տոնածառի բացման ժամանակ, առաջի բառը որ հնչեց, դա հիմնը չէր Հայաստանի 20 թվականին։ Ես այդ ամեն ինչը չեմ մոռացել, ես դա հետևելով հասկացել եմ մի բան, որ գնում է կոնկրետ քաղաքականություն, այս ամեն ինչի նկատմամբ։ Դուք որպես սոցիոլոգ, դուք տեսել եք այդ քայլերը եւ դուք զգացել եք հասարակության վարքագծի մեջ փոփոխություն այդ ամեն ինչից հետո։ Դուք վերջի 2 տարին որտեղ եք ապրել, մի այսպեսի հարց պիտի տամ ձեզ։ Հայաստանից դուրս։ Հայաստանից դուրս։ Ինչու եմ այս հարցը տալիս։ Երբ որ դուք մի տարածքի մեջ եք, շատ հանգամանքներ դուք դրա մեջ լինելով կարող եք չնկատել եւ չզգալ։ Սա ես անկեղծ եմ ասում, այսինքն մենք մի իրականության մեջ ենք, որի մեջ մենք ամեն օր մենք ինքներս ենք մարդը փոփոխական եւ ազդվող էակ է։ Այսինքն մենք խնդրի կրող լինելով շատ հաճախ մեր խնդիրը չենք նկատում, հա։ Հետևաբար որոշ հանգամանքներ ինձ համար աննկատ են մնացել։ Չեմ նկատել, մանավանդ ինքս լինելով բավականին գերզբաղված ամենատարբեր ոլորտներով, չեմ կարողացել եւ կրթական եւ իմ աշխատանքային գործունեությունը եւ սոցիալական, ես չեմ նկատել այդ շատ հանգամանքները, որոնց մասին դուք նշեցիք եւ ասում եմ, դրա իմ կարծիքով բացատրություններից մեկը այն է, որ ես ինքս եղել եմ այդ ամենօրյա համակարգի մեջ։ Համակարգի մեջ եւ դժվար է նկատել համակարգի փոփոխությունը, երբ որ դու դրա մեջ ես։ Մի ուրիշ բան կա, որ ես ինքս շատ երկու հանգամանք կա, ես բավականին ազատական եմ այն հարցերում, ինչ որ վերաբերվում է մարդու իրավունքներին։ Եվ շատ ազատական եմ վերաբերվում մարդու իրավունքների լիիրավ իրացմանը եւ կարծում եմ, որ այդ մարդու իրավունքների հայեցակարգը երբևիցե չի խոչընդոտում ազգային արժեքների պահպանմանը։ Ես էլ եմ այդ կարծիքի, ես էլ եմ բավականին հանդուրժող, բայց ես դեմ եմ թիրախավորմանը։ Այո, իհարկե, եթե մենք չենք գնում թիրախավորում կոնկրետ երևույթները, ապա ամեն սոցիալական խումբ գոյության իրավունք ունի, այսպես ասեմ։ Եվ տարբեր սեռական կողմնորոշում ունեցող մարդիկ, եւ կրոնական տարբեր կողմնորոշում ունեցող մարդիկ, հա, իմ կարծիքով բոլոր մարդիկ հասարակության մեջ գոյություն ունենալու իրավունք ունեն։ Եվ այս առումով շատ երևույթներ ինձ համար եղել են մարդու իրավունքների տեսանկյունից նորմալ, եթե դրանք չենք շեշտադրում։ Ինձ համար շատ ավելի նկատելի դարձավ այդ խնդրահարույց դարձավ
սա իմ այսպես ասած մոտեցումն է չափորոշիչների վերաբերյալ, չափորոշիչների փոփոխությունը, որովհետև կրթությունը հիմքն է։ Եթե մենք կրթության մեջ որևէ անզգուշ մի հատություն խախտեցինք, մենք պիտի խախտեինք ամբողջ հայ կերպարը, այսինքն դա այլևս որևէ ձևով կապ չուներ ոչ մարդու իրավունքների հետ, ոչ որևէ ձևով չենք այստեղ փոխում մարդու կամ չենք խոչընդոտում։ Եվ երբ որ ես տեսա, որ ներեցեք շարունակեմ ու ասեմ, առաջին ինձ համար անընդունելի էր հայ եկեղեցու պատմության առարկայի հանելը, եւ ես կարող եմ ասել ինչու, երկրորդը ինձ համար անընդունելի էր ակադեմիական անձնակազմին խմբերից եւ մշակող, չափորոշիչները մշակող խմբերից հանելը, որովհետեւ ես ինքս համալսարանական եմ, ես ինքս ակադեմիական մոտեցում ունեմ, այսինքն ինձ համար դասական արժեքները, այն ինչ որ դասական է, ես սիրում եմ, բոլորս էլ լսում ենք դասական երաժշտություններ ենք լսում, պոպել ենք լսում, ռաբիզել ենք լսում երբեմն, բայց դասական արժեքները երբեք չեն, Դոստոևսկին չի փոխարինվի, ասենք բեսթսելներով, չնայած մենք նաև կարդում ենք այդ ժամանակակից գրքերը։ Հետևաբար կան ակադեմիկոսներ, որոնք դասական են ինձ համար։ Եվ այդտեղ, երբ որ ես տեսա, որ այս խմբերում ձևավորումը ի սկզբանե գնացել է ոչ այն հիմքով, ինչի ես պատկերացնում եմ, այդ չափորոշիչների հանդեպ ես իմ անձնական բրդովմունքը եւ անհամաձայնություն ունեցա։ Գիտեք, ես այդ ցուցակի մոռացա ավելացնել դեմարշը հայ լեզվի, հայոց պատմության նկատմամբ նաեւ։ Հայոց պատմության։ Ես նույնիսկ եմ կրկնում, այս ամբողջ ցուցակը Այս դեմարշը, որ գնաց այդ ուղղությամբ, դուք, որպես սոցիոլոգ, նկատել եք եւ արդյոք դա վտանգավոր էր հասարակության համար, թե ոչ։ Վերջին օրերին այն ինչ որ տեղի ունեցավ լեզու եւ այլն, այո, ես նկատել եմ եւ ես տեսնում եմ անհանգստացնող երևույթներ, իմ մոտեցումս այդ խնդիրներին հետեւյալն էր, որ Ընդհանրապես հայ հասարակությունը ինքը ռադիկալ խմբերի հասարակություն է, մենք ունենք չափից ավել ազատականներ, չափից ավել կոնսերվատիվներ եւ իմ մոտեցումը հետեւյալն էր, որ դա չափից ավել ազատականների եւ այդ մոտեցումն է, այսինքն անշուշտ ես այստեղ տեսել եմ ազգային անվտանգության խնդիր լեզվի հետ կապված եւ նույն խնդիրը պատմություն առարկայի հետ կապված, բայց նույնքան նաեւ եկեղեցու առարկայի հետ կապված եմ ես խնդիրը տեսել, որովհետեւ ինձ համար դրանք հիմքեր են եւ դրանք ոչ թե սիմվոլիկ հիմքեր են։ Օրինակ ես նաեւ կողմ չէ եւ ասում են հայրենասիրություն բառը պետք չի, պետք է ուղղակի լավ քաղաքացի լինես եւ ապրես։ Ես այդպես չեմ կարծում։ Մենք այդքան, գիտեք, այդ ճոխությունը իր հանդեպ կարող է ցույց տալ Գերմանիայի քաղաքացին, որը բավարար է լինել լավ քաղաքացի եւ Էնել տեսնում ենք այդ հետևանքները ամբողջ Եվրոպայում, դե հետևանքները տեսնում ենք։ Այո, ընդ որում նույն գերմանացին շատ զուսպ, բայց նորից էլի իր հայրենասիրությունը դրսևորում, այսինքն իրենք իրենց գործիքներն ունեն հայրենասիրության, մենք էլ մեր գործիքները չպետք է այսպես զորոյացնենք, օրինակ խուսափենք հայրենասիրություն բառից, որը չէր գրվել կրթական կոնցեպտների մեջ եւ համարելով, որ եթե դու լավ քաղաքացի ես, եթե դու անշուշտ լավ քաղաքացի լինելը հայրենասիրության հիմքն է։ Դրանք հակադրվող հասկացություններ չեն, բայց հայրենասիրություն բառը գիտեք սովետական քաղաքացի ենք, չգիտեմ տարիքային, բայց ինչ որ մի ժամանակ բոլորս էլ ապրել ենք սովետական հասարակությունում, ես չեմ մոռանա Շիվոնը չնայած Ռոդինա երգը, չեմ մոռանա, որովհետև այդ երգը ինձ մեջ մտել է շատ փոքրուց, ես սիրել եմ, ինչքան էլ հիմա քննադատեն, լավ կամ վատ, Ես սիրել եմ այն հայրենիքը այն ժամանակ, որտեղ դա ապրել եմ, գուցե հենց այդ երգի ազդեցության ներքո, որովհետև երբ որ դու ծնվում ես, դու շատ բան չես հասկանում, կամ բայց դու տեսնում ես այն ինչ որ քեզ տալիս է։ Եվ գաղափարախոսությունը շատ կարևոր է, այո։ Ընդհանրապես ուզում եմ ասեմ, որ ինչից է սկսվում հայրենիքը, դա հայրենիքը սկսվում է այո նաև այն արժեքներից, թե մենք ինչ բառեր եւ ինչ ենք տալիս մեր երեխաներին։ Գայնա ջան, դուք օգտագործեցիք շատ կարևոր բառ ազգային անվտանգություն։ Եվ ես կարծում եմ ցանկացած բառի փոփոխություն ռազմավարության մեջ, ասենք հայրենասիրության բառի հանում, հա? Այսինքն որ ցեղասպանություն չի եղել, տեղահանություն է եղել եւ նման բաները
Դրանք որ դուք որպես սոցիոլոգ պետք է վստահ լինեք, որ անհետևանք չեն ասնում եւ ահագին բան են փոխում մարդու դիտակցության մեջ։ Այսինքն եթե չկա հայրենասիրություն, լավ քաղաքացի դու կարաս լինես ցանկացած երկրում կարաս լինես դու լավ քաղաքացի։ Ու դա պարտադիր չլինի, որ քո հայրենիքը դու սիրես եւ պատրաստ լինես զոհաբերության այդ հայրենիքի համար։ Ես այս ամեն ինչի մեջ ես տեսել եմ դիտավորյալ ազգային կերպարի, ազգային արժանապատվության, ազգային արժեքների փոփոխություն միտված, եւ վնաս դրամա, որը մեզ նախապատրաստում էր այս զիջումներին, այս պատերազմին։ Ես այն եմ տեսել, ես ու գիտականորեն կարող եմ ապացուցել ամեն բառի, ամեն փոփոխված բառի հետևանքները։ Դուք համաձայն եք իմ հետ։ Ես սպա եմ եղել, արդարադատության փոխգնդապետ եմ, եւ իմ մասնագիտական աշխատանքային ոչ թե մասնագիտական գործունեությունս հիմնված է նրա անմեղության կարգավարկածի վրա։ Երբ թե ես դեռևս չունեմ, կարող եմ սուբյեկտիվ կարծիք ունենամ, բայց ես հիմա ասում եմ, որ ես չեմ փորձելու խոսեմ իմ սուբյեկտիվ ենթադրությունների վրա, այլ խոսելու եմ փաստահեն սոցիոլոգիական գիտելիքի վրա։ Ես չեմ կարող ձեր վարկածը հիմա հաստատել կամ հերքել, հա, հաստատել։ Հետևանքները Մենք կարող ենք տեսնել հետևանքների մի համախումբ, որ ներկայում խարխլված է Հայաստանի անվտանգությունը։ Եվ դրա համար եմ ասում, երբ որ ես խոսեցի նաև անհրաժեշտ արդարությունից կամ արդարության համար պայքարից կամ դրա համար դատական ճանապարհից, որը ես կարծում եմ պիտի լինի, իմ կարծիքով մենք պիտի կարողանանք ինքներս մեր մեջ ուժ գտնել եւ որոշել սա ժամանակը պատասխանատվության կամ իրավական ճանապարհով, այսպես խոսեմ, իրավական ճանապարհով հասկանալու եւ գնահատական տալու եւ իրավական, այլ ոչ թե քաղաքական, իրավական ճանապարհով հասկանալու եւ պատասխաններ գտնելու այնի համար, ինչ որ կատարվեց Հայաստանում վերջին Գայնա ջան, ես հենց ձեր հետ խոսեմ որպես իրավաբան, ես այլ լեզվով խոսեմ, ես կասեմ, որ կարող է մարդը պատահման մի հիմարություն անի, բայց երբ որ դա հիմարությունների շարքը ու հետապնդում է մի նպատակ, դա արդեն հիմարություն չի, դա կանխամտածված հանցագործություն է։ Եթե հիմա ես ձեզ խոսեմ որպես իրավաբան, իրավական լեզվով, ես ես ընդհանրապես խոսում եի որպես սոցիոլոգ, եւ հարցս նման էր։ Հարցս այն էր, այդ փոփոխությունները արդյոք ռազմավարական վտանգ են ներկայացնում անվտանգության իմաստով երկրի համար եւ դուք որպես սոցիոլոգ նկատել եք թե չէ։ Ես նկատել եմ այն փոփոխությունները, որոնք չափորոշիչների մեջ արդեն դրվեցին։ Մինչ այդ անկեղծ պիտի լինեմ, ես ինքս լինելով համակարգի փոփոխության մեջ այդ ամենը ավելի շուտ կապել եմ ազատական հասարակություն ստեղծելու միտումի մեջ եւ ավելի ազատական ուժերի, որ ամեն տարբեր ուժեր կան, աչեր, կան ձախեր եւ ընդհանրապես այդ process-ների, այդ մոտեցումն եմ տեսել։ Սակայն չափորոշիչներից սկսված, երբ որ ես արդեն տեսա, որ կա ազգային կամ այսպես հայրենիք բառը, հա, ինչ որ վտարելու, ծակերը մտցնելու միտում, ես ինքս այո, շատ վախեցա եւ որ ես ուզում եմ խոսեմ վախից կամ անվտանգությունից, ես ինքս ունեմ երկու աղջիկ, ես ուզում եմ որ ամեն մարդ իր միկրոմիջավայրում տեսնի, որովհետև գիտեք մեծ որ երբ որ շատ նաև լսողի համար, եթե մենք մակրո խնդիրներից կամ հասարակական խնդիրներից ենք խոսում, այնպես չի որ այդ խնդիրը բոլորինն է եւ մերը չի, այդ յուրաքանչյուր խնդիրը շատ այսպես իր արտացոլումը գտնում է յուրաքանչյուրիս ընտանիքում, յուրաքանչյուրիս երեխայի անձնական գործունեության ճակատագրի հետ։ Հետևապես, այո, երբ որ կրթության բաղադրիչի ցանկություն հանեցին եկեղեցու առարկան, իմ վրդովմունքը հետևյալն էր, որ ես որպես ծնող ուզում եմ ստանալ այնպիսի կրթություն, որտեղ հայ առաքելական եկեղեցու արժեքները կան, պատմությունը կա եւ դա բոլորովին պետք չի զուգակցվի հայոց պատմության մեջ, որ այսպես արդարացում կար, չէ, որ դրանք նույնն են։ Դրանք նույնը չեն, այնտեղ պատմություն է, այնտեղ լրիվ բովանդակություն է, այսպես ասեմ։ Այսինքն ես ինքս որպես առաջին անհամաձայնությունս որպես ծնող եմ զգացել, այլ ոչ որպես սոցիոլոգ, այսպես պիտի ասեմ։ Լավ, Գայնա ջան, ես ուզում եմ հիմա մեր հաղորդումը ավարտել դնելով հաղորդում համար առաջին եւ դա կլինի շարունակական, որտեղ հիմա մեծ հանդիպում ունենք այս հայրենատիրության պահանջի հետ կապված, որը պատրաստում ենք մեկ խմբով դիմել միջազգային դատարան եւ պահանջել ճանաչել մեր
տարածքային ամբողջականությունը հիմնված Սևերի պայմանագրի եւ Վուդրո Վիլսոնի իրար վճիռի հիման վրա։ Հիմա այդ առումով մեծ process ենք սկսել։ Ես հիմա ունեմ մեծ հանդիպում այս կոնտեքստի մեջ։ Ես խոստանում եմ շատ մոտ ապագայում մենք շարունակենք մեր զրույցը։ Ձեզ շնորհակալություն այսօրվա համար։ Կհանդիպենք մենք անպայման։ Ձեզ եւս շնորհակալություն եւ հուսամ, որ մեր հասարակությունը հաստատ ունի ներուժը, որ կգտնի այն լուծումները, որոնք տանելու են դեպի բուժում, վերակազդուրում եւ դեպի ստեղծագործական կյանք, այսպես ասած։ Դուք ասեցիք հուսամ, ես ավելացնում եմ, ես վստահ եմ, որ այդ ներուժը կա, հասարակությանը պետք է ճիշտ ուղեցույցներ եւ ինքը կգնա այդ ճանապարհով, ու մենք դա անպայման կանենք միասին։ Մենք պիտի օգնենք նաեւ, որ այդ ուղեցույցները առավել շուտ հասնեն եւ Այո, հասանելի լինեն։ Հասանելի լինեն եւ գործի դրվեն իշա բոլորիս։ Եղավ, շնորհակալություն։ Կհանդիպենք։